Երբ որ դու ունենում ես իրական տնտեսական աճ, դու պարտքային բեռը չես մեծացնում։ 1 միլիարդ ամեն տարի պարտք է ավելացնում Հայաստանի Հանրապետությունը։ Ինչի համար։ Ես որ ընդունել եմ իշխանությունը, պարտքը եղել է մեր համախառն ներքին արդյունքի 46% էր կազմում։ Ես հանձնել եմ իշխանությունը մոտ 13-15%։ Կարող է թվերը մի քիչ սխալվեմ, մի քիչ կարող է սխալվեմ, ուղղակի լավ չեմ հիշում։ Հիմա սրանք ընդունել են պարտքը 6 ու քանի միլիարդ դոլար, հիմա ընդհանուր պարտքը դառել է մոտ 14 միլիարդ։ Նույնիսկ եթե միայն այդ տարեկան այդ միլիարդը արդյունավետ դնեին տնտեսության մեջ, տնտեսական աճը ավելի մեծ պիտի լիներ։ Ուրեմն այդ գումարները ուղղակի մսխվում են կամ նկարում են, բայց պարտքը չեն նկարում, պարտքը իրական պարտք է։ Մնացած թվերը նկարում են ինչ որ ձևի արդարանալու համար։